ATP-ի աշխատանքներն ուղղված են Հայաստանի տնտեսական ու սոցիալական զարգացմանը կենտրոնացված ռեսուրսներով անտարավերականգնման աշխատանքները ֆինանսավորելու միջոցով։ Կազմակերպության կողմից աճեցված և տնկված ծառերը կենսական նշանակություն ունեն, նրանք մարդկանց ապահովման սննդով, փայտով, բնապահպանական բարիքներով ու տնտեսյան աճի համար անհրաժեշտ հնարավորություններով։ Նպատակն է օգնել հայ ժողովրդին ծառերի օգտագործման միջոցով բարելավել իր կենսական մակարդակը, ինչպես նաև պահպանել շրջակա միջավայրը։ Ծրագրի շրջանակներում տնկվել և վերականգնվել են ավելի քան 5.300.000 ծառեր։ Ծրագիրը Լոռու մարզի Բարգահովի համայնքում ակտիվ գործունեություն է ծավալում։ Անտառը, որը կրում է Պոլսահայ գրող Ակոսի գլխավոր խմբագիր Հրանտինքի անունը, ATP-ի աշխատանքների թվում է։ Մտավորականի տարիքին համապատասխան 53 գեղևնի է տնկվել և շարունակվելու է ավելանալ։ Դինքի անունը կրող անտառում ևս 1 գեղևնի է տնկվում, վերջինիս կնոջ Ռաքել Դինքի ձեռքով։ Ցավի մեջ ուրախություն սկալը ասանք փամա, նե աշխատությունները իմացած էի, բայց աչքով նոր դեսա և շատ աստվեցա և փնության հանդեպ աստչապ հարգանք, աստչապ ստեղծագործությունը, աստծո ստեղծագործությունը բահել չանալ, մեծ տպավորություն ստեղծեց իմ մեջս, ուրախ եմ, որ Հայաստանի մեջ ասանք աշխատություններ գտան, թե մարդկանց, թե աշխարհին, թե բոլոր աբակային մեծ լավություն է։ ATP-ի ծրագրային նպատակներն են ծառերի տնկում քաղաքային ու գյուղական վայրերում բնապահպանական կրթություն, կայուն զարգացում և աղքատության կրճատում, աջակցել մարդկանց, ինչպես նաև պահպանել բնական էկոհամակարգը, կազմակերպության աշխատանքը մարզի ղեկավարը բարձր է գնահատում Լոռու մարզում։ Զուտ բնապահպանական առումով, անտառ վերականգնման առումով նոր մշակույթ է բերել մեր մարզ և այստեղ իրոք օրինակելի է և մնացած կառույցներին կարող է օրինակ ծառայել, որովհետև սա ոչ միայն հայկական փորձն է, այլ նաև միջազգային փորձն է այստեղ դրվում և ինչպես տեսնում եք, այսօր Հրանտինքի գինն է ժամանել և Հրանտինքի նվիրված այդ հատվածը մենք տեսանք, թե ինչպես են ծառերը արագ վերականգնվում և այդ տնկարանը կարելի ասել արդեն դարձել է բոլորիս համար հաճելի վայր։ Գնահատում եմ հատկապես այն առումով, որ ATP-ն աշխատում է մեր ուսումնական հաստատությունների հետ և դպրոցականների մասով, այստեղ լինում են տարբեր կարգի էքսկուրսիաներ, դասընթացներ, վերապատրաստումներ, մի խոսքով այն ամենը, ինչ անհրաժեշտ է բնության պահպանության համար։ Մարգահովիտում տեղակայված Միրակ ընտանիքի անտարավերականգնման տնկարանը տարեկան արտադրում է 100 հազարավոր տնկիներ, որոնք կիրառվում են լայնացավալ տնկումների ժամանակ։ Բնության բերքն ու բարիքը, բնությունը գնահատելու արվեստը քննարկվեց մտերմիկ զրույցի ժամանակ թեյի սեղանի շուրջ։ Անետ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Մարգահովիտ։